Այս հարցը երկու շաբաթ առաջ պիտի տայի, բայց ազգային ժողովում տեղի ունեցած հայտնի միջադեպի պատճառով հիմա եմ տալիս և ես նիստը նախագահողին խնդրում եմ կոչեմ անում, որ այլևս թույլ չտրվի, որ ազգային ժողովում անհարկի կամ հարկի ձայն բարձացվի, սպառնան մատ թափտան, սպառնան մուրճ թափտան, այստեղ այդ տեղը չի, ես խնդրում եմ դուք որպես նիստը նախագահող այդ ամեն ինչը ապահովեք, հիմա հարցը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը ընդհանրապես դիտարկել է, քննարկել է Հայաստանի այն բնակավայրերի խնդիրները, որոնք գտնվում են Ադրբեջանի անմիջական սահմանին, մասնավորապես բնակարանային խնդիրը, հասկանալի պատճառներով բանկերը վարկ չեն տրամադրում այնտեղ տուն կառուցելու համար։ Օրինակ Տավուշի մարզի ամենասահմանում գտնվող գյուղերից մեկում Կիրանցում այս պահի դրությամբ տարօրինակ գյուղ է, որը ոչ մի դեպքում արտագաղթ չի լինում այդ գյուղից, 15-ից 20 երիտասարդ ընտանիքներ բնակարանային խնդիր ունեն, գալիս են տարբեր մասնավոր ընկերություններ, խոստանում են, գնում են բնականաբար, իսկ պետություն կառավարությունը խնդիր քննարկել է, օրինակ բնակարաններ կառուցել, փոքր քոթեջներ նորմալ գնով, որ ասենք սահմանում ապրող մարդը կարողանա ապրել և պաշտպանել Հայաստանի Հանրապետության սահմանը։ Ես հասկանում եմ, որ դա ֆինանսական լուրջ բեռ է, բայց ավելի անհարկի տեղերում մենք տեսնում ենք ինչպիսի փողեր, վարկեր ենք ձեռք բերում, ինչպիսի ծախսեր ենք անում, բայց այս դեպքում կարծում եմ սա առաջնային խնդիր պետք է լինի։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյան։ Պարոն Ազարյան, շնորհակալություն հարցի համար։ Իրականում մենք պատրաստ ենք ձեր հետ առանձին հանդիպելու և քննարկելու բոլոր հնարավոր տարբերակները, դիտարկելու նաև նոր ծրագրեր իրականացնելու, բայց ասեմ, որ 2020 թվականի կառավարության համար 968 L որոշմամբ մենք արդեն ունենք 2020-2023 թվականներին երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության պետական ծրագիր, որին կարող են մասնակցել և ըստ էության 3 գործիք կա այդտեղ, աջակցությունը տրվում է երեխայի ծննդյան աջակցության դեպքում, կանխավճարի ապահովագրության բաղադրիչով և միանվագ դրամական աջակցության ուրեմն միջոցով, այս ծրագիրը այն ուրեմն գործող ծրագրերից է, որոնց որ կարող են մասնակցել նաև սահմանամերձ համայնքի ուրեմն երիտասարդ ընտանիքները և ըստ էության ապահովել բնակարանով։ Արձագանք։ Շատ լավ է, որ նման ծրագրեր կան, բայց ես հարցս կոնկրետ է և կոնկրետ, եթե այդ հարցը չի քննարկվի, ուղի խնդիր կա, մարդիկ բնակվելու կացանով նորմալ արժանապատիվ մարդու կյանքով ապրելու խնդիր ունեն, բնակարանի խնդիր, այսինքն գոնե փոքր քոթեջներ, որ մարդը ձեռք բերի, որովհետև բանկերը հասկանալի և անհասկանալի պատճառներով սահմանում ապրող գյուղերում նման վարկավորում չեն իրականացնում, պատճառաբանելով, որ ռիսկայնությունը շատ մեծ է։ Այս դեպքում արդեն կարծում եմ պետությունը պետք է ցույց տա, որ ինքը պետություն է և խնդիր ունի ուժեղացնել սահմանում ապրող բնակավայրերը, կոնկրետ, ասենք, կարելի է բազմաթիվ առաջարկներ քննարկել, ես ասում եմ, քննարկվել է այդ տարբերակը, բնակարան փոքր, նորմալ, կառուցել գյուղացու համար, հնարավորություն տալով, ասենք, 15, 20 կամ 25 տարում մարել այդ գումարը։ Շնորհակալություն։ Կառավարությունում, պարոն Ազարյան, առասարակ սահմանամերձ համայնքների բնակիչների կյանքը թեթևացնելու և մի շարք ծառայություններ հասանելի դարձնելու համար տարբեր ծրագրեր կան, որ քննարկվում են, քննարկման փուլում են, այս թեման նույնպես մենք պատրաստում ենք ուրեմն քննարկման թեմա դարձնել և սիրով պատրաստ ենք նաև ձեր հետ քննարկել հավելյալ միասին ավելի ուրեմն հետաքրքիր նախագծեր։